Պարոնիս Ագուլյան, Վիտալի Բալասանյանը բավականին ծավալուն հարցազրույց հետվել Live News-ին, մի քանի շեշտադրումներ արել, որոնք Հայաստանում բավականին մեծ աղմուկ են բարձրացրել։ Դուք շատ լավ ճանաչում եք Վիտալի Բալասանյանին, նրա հետ անցած ճանապարհ ունեք։ Ինչ շեշտադրումներ էին դրանք, ինչպես կորակեք, և այն արձագանքները, որոնք ստացան Հայաստանում, ինչպիսի գնահատական կտակ այդ ամենին։ Դեք եթե նայեք հարցազրույցը, ես կարծում եմ շատ սթափ, հավասարակշռված, իրեն իրենց անուններով կոչելով, Վիտալի Բալասանյանը պատմել է, ներկայացրել է այն իրողությունը, որ առկա է։ Ես զարմանում եմ, որ շատ շատերը այդպես ուրեմն դոգորված, վայրենացած են Լևոնի վկանները, այսօր Նիկոլի վկանները, այդպես ահաբեկիչները այդպես մեծ աղմուկ են բարձրացրել։ Պատկերացնում եք, որ ահաբեկչական խումբը, որի անդամները դեռ պետք է պատասխան տան նրանց ահաբեկչական գործողությունների համար, այսօրվա իշխանություններն է, որ նրանց ազատել են։ Ես կարծում եմ, նրանցից յուրաքանչյուրը դեռ ցեման նստելու պարտավորություն ունի իր վրա, տեսեք, նույնիսկ նրանք աղմուկ են բարձրացնում։ Իրենք մտել են, գրավել են ուրեմն պետական պահպանության ծառայության գունդ, սպանել են 3 ոստիկանի, պահել են պատանդներ, այն էլ բժիշկ պատանդներ, հա, շտաբուկության աշխատողների, և այդ մարդիկ, որտեղ մեկը համարձակվեց ասել, որ մեկ անգամ ներեցի, կա ահաբեկչիների հետ բանակցություն չպիտի վարես, ըստի ուղղակի ոչնչացնես։ 16 թվականի հուլիսին չոչնչացրեցին։ Վիտալի Բալասանյանը բանակցություններով պահպանեց նրանց կյանքը։ Հիմա ասեց, որ եթե իմ պետականության, իմ ժողովրդի, իմ իշխանությունների որևէ քաղաքացու նկատմամբ դուք կատարեք այդ ահաբեկչությունը, սրանից հետո ձեր սներում չկա, ձեզ ֆիզիկապես կոչնչացնեն։ Ահա ահաբեկիչները հիմա ահու սարսափի մեջ են։ Հասկանում եմ, որ ինչ որ ասում է Վիտալի Բալասանյանը, կյանքի է կոչում։ Հիմա ահաբեկիչները, որոնց վրա արդեն 3 ոստիկանի առնվազն արյուն կա, կոչ են անում իրավապահ մարմիններին, օր առաջ կալանավորել, ասենք, Վիտալի Բալասանյան։ Ժիրայր Սեֆիլյանը, որ ինչ գիտես, ինչի ասում են Շուշիի բատալյոնի հետ հրամանատար կամ առանձնագիտ, հավատացեք, այնտեղ հրամանատարը եղել է Պետրոս Լևոնձյանը, միլիոն անգամ, ինքը եղել է մարդու միջոցով, ուղղակի դրսից, հա, փոխանցում էին իրենց մարդու միջոցով, ինքը եղել է փոխանցող, ինքը Բուրչանուտից գիտի, թե ինքը ինչ գործերի մեջ է եղել ակտիվ։ Ցավոք սրտի ինքը մի քանի անգամ խույս տվեցա, շատ ծանր անցանքների համար պատասխանատվություն կրելուց։ Ես կարծում եմ կգա օրը, որտեղ այս իշխանությունների, այս իրավապահ համակարգի նկատմամբ հավատ չկա, բայց կգա նոր իշխանություններ, որոնք կգործեն բացառապես օրենքների ուսանողության շրջանակներով, և այդ ժամանակ է, որ կբացահայտվի, թե Ժիրայր Սեֆիլյանի վրա և մյուսների վրա հասնածավալի շատ-շատի ինչ ծանր գործողություններ, հա, անցագործություններ կան, և այդ մարդիկ ծմա նստել է իրանց համար համարեն փրկություն։ Հիմա հանկարծ մարդը նստում է ինչ-որ տարբեր պայքերի, ուրեմն, ուղի եթերում, և սկսում է քննարկել Վիտալի Բալասանյանի ով լինելը, Վիտալի Բալասանյանին օր առաջ կալան, ինքը որտեղ միշտ սովորել է, չէ, ինքը համարում է, որ ինքը և քնիչ է, և դատախազ է, և դատավոր է, և դահիճ է, որտեղ ինքը կյանքում ունեցել է ինձ էպիզոդներ, և իրան թվում է, թե ամեն ինչը գաղտնի է։ Հիմա այն որոշել է, որ ստեղել 5-րդ շարասյուն, 5-րդ շարասյուն են էլ թուրքական շարասյունը իրանք է, ադրբեջանական շարասյունը իրանք է, որոնք հայ ոստիկան են սպանել պարտականությունները կատարել ու ժամանակ իրահարը անգով։ Հիմա գիտեք, այդ մարդիկ սկսում են ուրիշներին մեղադրել կամ կոչ անել, որ տեսեք, իրանք ահաբեկչական բան են, կոչեր են անում, հարկավոր է, որ առաջ իրանց կանոնավորեն։ Ոչ, նա ասում է, եթե դուք մեկ անգամ եվս, որտեղ ինվորմացիա կա, ես ունեմ էր հատուկ ծառայություններ իմանան այդ մասին, որ սա սրալ ծրերի պարագրողները, հատկապես Ժիրայր Սեֆիլյանը ծրագրավորում է նման գործողություն։ Շատ լուրջ հայտարարություն եք դուք հիմա հայտարարություն եք, փաստեր ունեք, գիտեք ինչ վերևոր ասում են փաստեր ունեք, այդ մարդիկ չեն էլ թաքցնում դա, և որ ինքը դուրս է գալի վարչապետի մոտից ու հարցը հայտարարում, ինչի հանրապետականները դեռ կենդանի է, դա ինչ է նշանակում, եթե ոչ ահաբեկչություն։ Ու իրանք հանկարծ Վիտալի Բալասանյանի ասածների նկատմամբ ուրեմն դեռ բան են եղել, հա, խառնվել են իրար, կամ այնտեղ կան Լևոնի վկաններ, որոնք արդեն Բալասանյանին, Իսանգուլյանին կալանավորեք շուտ օր առաջ, ինչի՞ է,
ազատ խոսքի համար, թե այն, որ պատկերները իրական են ներկայացնում, այն, որ ասում են, թե դուք ինչ եք անում, թե ոնց եք դա անում, կար նաև այսպիսի դիտարկում պարոն Բալասանյանի կողմից, որ Հայաստանում իշխանությունը բռնազավթած է, այս մասով էլ ևս արձագանք եղավ, ինչպես կմեկնաբանեն։ Մտածեք, ապրել, այդ նորություն չի, նոր չեն ասում, հա, երկու տարի է այդ մասին մարդիկ ասում։ Հանկարծ չգիտեք ինչու Վիտալի Բալասանյանը ասաց, իրաց վրշը ծանրել է ստեր։ Ինչ նոր բան է ասել Վիտալի Բալասանյանը, որ ինչ է հիմա չի ասել։ Ուղղակի հիմա այդ ասած ամբողջականացել է մի հարցազրույցի մեջ։ Դրանից խառնվել են ահաբեկիչները, Լևոնի վկանները, Նիկոլի վկանները և այլն, ինչի եք ահաբեկվել, ինչի եք վախեցել, ինչն է սխալ ասել, կոնկրետ ասել, ինչն է սխալ ասվել, ինչ դուք դատարանները չեք գրավել, դուք դատարանների վրա հարցակում չեք արել, դուք հիմա դատական իշխանությունը չեք ուզում, ուրեմն ուզուրպացնել, ինչն է սխալ ասել, ինչ Արցախի իշխանություններին դուք չեք համարել ոչ լիգիտիմ, դուք նրանց հրաժարականը չեք պահանջել, չեք ասել, որ մենք կսկսենք միայն 20 թվականից հետո, երբ որ կընտրվեն լեգիտիմ իշխանությունները, չեք ասել, որ դա մարզպետ է, ոչ թե նախագահ, չեք ասել, որ դա Հայաստանը ու վերջը, որ ոչ էլ իմաստով, ինչ իմաստով, որ բոլորս գիտենք, որ դա Հայաստան, այլ ստորացնելու, ցածրացնելու, նվաստացնելու Արցախն ու Արցախի իշխանություններին ու Արցախի ժողովրդին, չեք արել դա։ Չէ, ինչն է սխալ ասել Վիտալի Բալասանյանը, որ բարերն են, որոնք իրականությանը չեն համապատասխանում։ Եթե կասեք դուք այդպես բարեր ինձ, խնդրեմ։ Իսկ այն, որ ահաբեկիչներն են ահաբեկված, սա հասկանալի է, որտեղ այդ ահաբեկիչները թիկունքից, ստորաբար, հիմնական կազմակերպիչները միշտ այդ ժամանակ ինչ-որ ծածուկ տեղեր են մնում, շատ դեպքում անմեղում, նվիրալ մարդկանց ուղարկում են մահվան բերան, նույն Պավլիկին, որդու։ Ըստ էության իրանք այդ գաղափարն է, ինչ է, ծայրային իսլամիստները ինչ-որ մեկ ունենում են, չէ առաջնորդ, որ իրանց բերում են, իրանք նստած իրանց ուրեմն այդ բաներում, դղյակներում, են խեղճերին տանկերի մեջ կամ ավտոների մեջ լցած տրացինով ուղարկում են տրաքելու, տենց էլ իրանք են անում, ժիրայրը, են մյուսը, որ ահագի ժամանակ ընդհատակում էր, հետո Չուկասզյան, Գարեգին Չուկասզյան, Չուկասզյան, իր ազգանում դե դժվար է ինչ, չգիտեմ ինչի ազգանում է, հայի է ինչի, եմ հասկանում եք, այդ մարդիկ, որոնք իրանք ամեն ինչի հեղինակ էր, իսկ դուք ասում եք, պատրաստ եք այդ հայտարարությանը, տերորիստական ակտ չի եղել Երևանի կենտրոնում, ՊՊՑ գնդի գրավումը տերորիստական ակտ չէ, մինչև հետ էինք ասում, որ ժիրայրից պետք է զգուշ լինել, որ այդ Չուկասզյանից պետք է զգուշ լինել, որ Վարուժան Ավետիսյանից պետք է զգուշ լինել, որտեղ նրանք ծրագրավորում են, Շիրխանյանից պետք է զգուշ լինեն, նրանք այս գործողություններ են ծրագրավորում։ Հիմա էլ մարդիկ եթե ամբողջ կյանքում դա ծրագրավորել են, մի քանի ետապով, ինչու հիմա պետք է ծրագրավորել։ Պարոն Սագուլյան, հայտնի է, որ նախորդ անգամ, երբ պարոն Բալասանյանը նմանատիպ հայտարարություններ էր արել, նրա տունը մեքենան էին խուզարկել, այսպիսի քայլեր էին գնացել, հիմա սպասում եք նման բանի։ Դե հիմա զուտ է պատճառով, որ Բալասանյանը շատ լավ գիտի, որ եթե ինքը գա Հայաստան իր նկատմամբ պրովոկացիա է լինել, շատ լավ դա գիտի, այս նույն ահաբեկիչները հանձնարարական ունեն ինչ-որ, դրա մասին էլ ինքը գիտի, մենակ ես զարմանում եմ, որ Նիկոլ Փաշինյանը դա չգիտի, որ մեր հատուկ ծառայությունները դա չգիտեն, հասկանում եք, դրա համար այդ մարդը հիմա Հայաստան չի գալիս, մենակ նրա համար, որ կա նման կարգի տեղեկատվություն։ Իսկ ցավոք սրտի այդ պարագայում հիմա պատկերացնում եք, գա, պրովոկացիան լինի, մենք տեսնում ենք, որ լրիվ անմեղ մարդկանց կարողանում են կալանավորել, տալել, նստացնել և պահանջել, որ ուրիշների վրա ցուցում գտան։ Վիտալի Բալասանյանի պարագայում էլ նույնը արել է, հիմա Վիտալին էլ լինելով մարտական գեներալ կարող է դիմադրել ու պատկերացնում եք ինչ պրովոկացիա կարող է լինել այդ դիմադրության ժամանակ։ Իսկ Արցախ ես կարծում եմ, որ շատ հետենց իրանց առույցի տեղ են դնում, եթե հետքան իրանց վրա վստահ է, գնան ընդեղ, ինչու չեն ուզում է թան, եթե իչ-որ հարցեր ունեն տալու, Արցախում տան է հարցերը, չէ որ ասեք մեր կայքը լայմյուզ գնաց Արցախ Արցախում է հարցերը տվել Վիտալի Բալասանյանին, ու իրանք են գնան, թե իրանց ասում է պագոնները կնգնի, այսինքն երևույթներ կան, Մարիամ ջան, որ մենք պետք է կարողանանք դա տեսնել առանց
շոշափելի, այսինքն ինչի համար է հատուկ ծառայությունը, ինչու համար է երևույթները, հանցագործությունները կանխարգելման ուղղված գործողությունը, այսինքն մարդիկ ինչ որ երևույթներից արդեն հասկանում են, որ պետք է տեղի ունենա ծանր, հա, հանցագործություն կանխում են դա։ Հիմա ես ոչ եմ անում մեր հատուկ իրավապահ մարմիններին մեր հատուկ ծառայություններին ուշադիր հետևել Սասնա Ծռեր ԱԱՊ-ական խմբի գործողություններին, որտեղ նրանք նախապատրաստում են ինչ-որ բաներ, որը կարող է հենց նույն Նիկոլի վրա շատ ծանր նստել Փաշինյան, նույն Նիկոլ Փաշինյանի վրա։ Չի բացառում, որ այս նույն մարդիկ, որտեղ հենց ծրագրավոր են, նաև Նիկոլի դեկարտմանը որտեղ Նիկոլ Փաշինյանը ցավոք ստի նրանց իրան շատ մոտ թողնելով, չի հասկանում, որ նման մարդկանց հետ ցանկացած հարաբերության ժամանակ պետք է շատ զգուշ լինի։ Եվ հիմա դրանց բայնացնում է ծնողներն ու ընկերներն անցա։